խաղալիք տնակ։ Այսպիսի տնակներում ապրում են երևակայական հերոսներ, անտառային կենդանիներ, գեղեցիկ արքայազծեր եւ այլ հերոսներ։ Բայց որքան էլ որ տարօրինակ է, այսպիսի տնակներում չեն լինում վեճ ու կռիվներ, վիրավորանքներ ու արցունքներ։ Ինչու՞, որովհետև այսպիսի տնակներում խաղի կանոնները թելադրում են երեխաները։ Մայրիկների ակումբում էլ միշտ ուրախ է եւ անհոգ։ Ինչու՞, որովհետև մենք խոսում ենք մայրիկների եւ երեխաների մասին։ Ինչպես երեխային սովորեցնել գույները, գործնական առաջարկներ կան իմ մանկավարժը։ Երեխաները բացահայտում են աշխարհը կյանքի առաջին օրերից։ Նրանց հետաքրքիր է ամեն ինչ, նրանք նման են սպունգի, պատրաստ կլանել ամեն ինչ։ Աշխարհաճանաչման գործընթացը, սակայն, հենց այնպես տեղի չի ունենում։ Երեխային օգնել է պետք։ Այսօր օրինակ մենք առաջարկենք երեխաներին գույները սովորեցնելու մի քանի եղանակ։ Այս հարցում մեզ օգնելու է լոգոպեդ Անի Գևորքյանը։ Ողջույն Անի։ Անի, որ տարիքից պետք է երեխային սկսել գույներ սովորեցնել։ Գույները պետք է սովորեցնել դեռևս վաղ մանկական հասակից, ծնված օրվանից։ Կարևոր չէ, որ երեխան դեռևս չի խոսում։ Կարելի է պարզապես սովորեցնել։ Երբ որ գնում են զբոսանքի, մայրիկը եւ երեխան կարելի է մատնանշել. «Տես անցավ կապույտ մեքենան, տես սա կապույտ գնդակ է, բանանը դեղին է»։ Եվ այնուհետև մինչև երեխայի խոսքի զարգացումը, երեխան կարողանա մատնանշել, որ սա կարմիր ծաղիկն է, սա կապույտ է։ Պաստորեն, առաջին փուլում երեխան մատնանշում է գույները, ճանաչում է գույները։ Այո։ Օրինակ, մատնանշման փուլում ինչ վարժություն ու խաղ կարելի է առաջարկել բալիկին։ Այս մատնանշման փուլում կարելի է նորից վերցնել գունավոր թղթեր, պատրաստել շատ հեշտ տարբերակ է, պատրաստել ծաղիկներ տարբեր գույնի թղթերով, շարել սեղանին եւ խնդրել փոքրիկի հետ մատնանշում են կապույտ ծաղիկը, թիթեռնիկը թռնում է կապույտ ծաղիկի վրա է նստում, սա կապույտ ծաղիկն է, այնուհետև թռնում է դեղին ծաղիկի վրա է նստում, այնուհետև կարմիրի, նարնջագույնի եւ այնուհետև ասում ենք ինքդ փորձիր, բալիկը վերցնում է թիթեռնիկը եւ ինքը մատնանշելով կարող է եւ անվանումը սկզբնական շրջանում չասել, բայց դնի թիթեռնիկը նստեցնի կապույտ ծաղկի վրա։ Շատ հեշտ մի վարժություն, որը ցանկացած մայրիկ տունը կարող է իրականացնել։ Դրանից հետո հնարավոր է նաև դեղին գույնը, ես թե մենք այսօր որոշել ենք նպատակ ենք դրել մեր արչեվ սովորեցնել երեխային դեղին գույնը, թեպետ հերթականության գույները չենք սովորեցնում։ Այսօրվա որոշել ենք դեղին գույնը սովորեցնել, վերցնում ենք դեղին թուղթը, շրջանաձև կտրում ենք եւ վերցնում ենք դեղին ամրակները։ Այսպես շարում ենք շրջանաձև ամրակները։ Ստանում ենք արև, նորից ասում ենք, որ արևը դեղին է։ Ճիշտ է, մի քանի օր սովորեցնել միայն մեկ գույն, թե այդ մի քանի օրերի ընթացքում սովորեցնել միանգամից մի քանի գույն։ Յուրաքանչյուր երեխա ունի անհատական առանձնահատկություններ, եւ մենք չենք կարող ասել, որ տվյալ երեխային բավական է 3 օրը կամ 7 օրը սովորելու տվյալ գույնը։ Անհատական առանձնահատկություններն են հաշվի առնում։ Եվ սովորեցնում ենք գույները հաշվի առնելով ոչ թե հերթականություն, այսպես ասած չենք ասում, այսօր դեղին ենք սովորեցնում, վաղը կարմիրը։ Մենք անդադար սովորեցնում ենք, ասում ենք, որ բանանը դեղին է։ Անվերջանալի գործընթաց։ Այո, հերթականությամբ չենք սովորեցնում գույները։ Պարզապես պետք է անընդհատ աշխատել այդ ուղղությամբ։ Նաև տաղավարում ես տեսնում ձերքի աշխատանքներ, թե ձեր սեղանիկի վրա դրված նաև այստեղ հաստափոր մի։ Մենք գույները հիմնականում սովորեցնում ենք ապլիկացիաների միջոցով։ Աշխատում ենք որպես դիդակտիկ նյութ, վերցնում ենք գունավոր թղթերը, այսպես ծալում ենք եւ օրինակ այստեղ պատրաստել ենք ծիածան։ Կարող ենք նաեւ կիրառել տարբեր գույնի պլաստիլինները, այստեղ ծաղիկներ ենք պատրաստել, այստեղ նորից պլաստիլին ենք օգտագործել եւ արև ենք պատրաստել։ Հնարավորինս բազմերանք։ Այո, այո։ Թելերն ենք կիրառում որպես դիդակտիկ նյութ, ուլունքները, տարբեր գույնի ուլունքները նաև շատ նպաստում են գույներ սովորելու, նպաստում են նաև ավազով խաղալը։ Ավազի մեջ լցնում ենք տարբեր գույնի տարաներ եւ ավազով բալիկները խաղում են եւ անընդհատ շատ կարեւոր է, որպեսզի գույները մատնանշվեն եւ ասվեն անվանումները։ Որպես դիդակտիկ նյութ նշեցինք, որ այսպիսի փայտիկները կարելի կիրառել՝ բամբակը, պլաստիլինը, ուլունքները, գունավոր թղթեր, այստեղ խոզուկ ենք պատրաստել, վարդագույն գույն ուսուցանելու շատ լավ տարբերակ է, ճմրթում ենք թղթերը եւ պատրաստում խոզուկ։ Այստեղ մենք միայն գույները չենք սովորեցնում, նաեւ այս աշխատանքները նպաստում են նուրբ շարժողականության զարգացմանը։ Ահա, այսինքն միանգամից մի քանի այո, ես զարգացնում ենք ուշադրությունը, սովորեցնում ենք գույները, մանր մոտորիկան ենք զարգացնում, այսինքն նուրբ շարժողականությունը, որը հետագայում նաև բառապաշարի խոսքի զարգացմանն է նպաստում։ Մեր տաղավարում նաև սեղանի վրա դրված են միրգ բանջարեղեններ արհեստական, իհարկե դա ենթադրելի է, որ դրանք եւս կարելի է կիրառել, հա, գույները սովորեցնելու գործընթացը։ Այո, կարող են կիրառել։ Հիմա ասեմ ինչու է բազմազան մեր տաղավարում
դիդակտիկ նյութերը։ Քանի որ եթե այսօր մենք վերցրել ենք դեղին գույն ուսուցանելու համար, պատրաստել ենք արև, հաջորդ օրը դեղին գույն ամրապնդելու համար կարող ենք վերցնել արդեն բանանը, ասել որ բանանը եւս դեղին է։ Այսինքն մենք ամրապնդում ենք տարբեր մեթոդներով, տարբեր առարկաներ ենք ընտրում գույնը ամրապնդելու համար։ Այսինքն մենք չպետք է երեխաներին սովորեցնենք, որ տվյալ գույնը կապի միայն տվյալ առարկայի հետ։ Դա շատ սխալ կլինի։ Եվ գույները սովորեցնելու մի քանի պայմաններ կան։ Մենք նոր նշվեց ամենակարևոր պայմանը, որ միևնույն գույնը չեն կապում տվյալ առարկայի հետ։ Դեղին լինում է եւ արևը, եւ բանանը, ծաղիկն էլ հնարավոր է լինի դեղին։ Գույների անվանումները ասելիս պետք է շատ հստակ արտաբերել։ Կուզեմ նշել, որ երբեմն մայրիկները սխալմամբ չիմանալով դրա բարդության աստիճանը երեխաների հետ մանկական լեզվով են խոսում, փաղաքշական վերջավորություններ ավելացնելով բառերին։ Դա շատ սխալ է, քանի որ պետք է երեխաների հետ շատ հստակ եւ ճիշտ խոսել, որպեսզի նրանք ընդօրինակեն ճիշտ են եւ գեղեցիկը։ Շնորհակալ եմ Անի, կարևոր ու հետաքրքիր խորհուրդների համար։ Սիրելի մայրիկներ, իհարկե նման վարժությունները պետք է ամեն օր կատարել, բացի նրանից, որ ձեր երեխան արագ կսովորի գույները, ամենակարևորը կստեղծվի նաեւ մայրիկի եւ երեխայի միջեւ շատ ամուր կապ։